Ծնվելաժամկետից շուտ 34 շաբաթականում 2 կիլոգրամ 470 գրամ եւ 46 սանտիմետր հասակով։ Օրեր առաջ լույս աշխարհ եկած այս փոքրիկը 44-օրյա պատերազմում հերոսաբար զոհված Վահե Կարապետյանի կրտսեր եղբայրն է՝ Վանը։ Վանի ծնվելուն սպասում էին մեր ամբողջ ազգությունը, իմ ծանոթները, իմ կոլեկտիվը, ով ճանաչում էր մեզ։ Եվ այդ լուրը իմանալուց հետո այնքան արագ լուրը տարածվեց, որ այսեն ամեն օր ասենց բոլորը հետաքրքրվում էին իմ առողջական վիճակով, երեխայի վիճակով։ Վանի ծնունդով սկիզբ է առնում ևս մեկ վերածննդի պատմություն՝ չհանձնվելու, պայքարելու ուժի եւ նոր կյանք պարգևելու կամքի մասին։ Արցախյան ռազմաճակատում որդուն կորցրած Տիկին Անահիտի խոսքով պետք է շարունակել ապրել ու ապրեցնել հերոսներին։ Այդ առաքելությամբ է ծնվել նաև Վանը։ Այսօր մենք այս կարգավիճակում գտնվող ընտանիքներս պետք է լինենք շատ ուժեղ, շատ անկոտրուն, որպեսզի մյուս ընտանիքները օրինակ վերցնեն մեր նման ընտանիքներից, որ այս կարգավիճակում լինելով մենք դեռևս պատրաստ ենք նոր սերունդ տալու, հզորացնելու մեր ազգը, ուժեղացնելու մեր ազգը, մեծացնելու մեր ազգը։ Նաև մյուս ընտանիքներին ևս խորհուրդ ենք տալիս, պարտադիր չի, որ լինի զոհվածի ընտանիք, այլ ուղղակի ունեցեք շատ երեխաներ, որը այսօր մեր ազգին պետք է։ 49-ամյա Տիկին Անահիտը գիտեր, երեխա ունենալու համար տարիքը ռիսկային է, դրան գումարած նաև առողջական խնդիրները, բայց ավակ որդու երազանքն էր, որ տանը նորից մանկան ճիչ լսվի, եւ այդ երազանքն այսօր արդեն իրականություն է։ Վանը ծնվել է լույս ու հույս վերադարձնելով ընտանիքին։ Ինքը ուղղակի մեզ լույս է տվել, մեր ընտանիքին մի հատ պայծառ լուսավորություն է բերել։ Ես չեմ ասում, որ ես Վահեից մոռանա, չէ, Վահեն ուղղակի իմ կեսն է, ես ամբողջ կյանքում իմ կեսը կրելու եմ իմ հետ, բայց Վան ուղղակի մեզ ապրելու հնարավորություն տվեց, եւ Վանը իր քայլերով դեռևս պետք է ապացուցի, որ ինքը Վահեի եղբայրն է։ 21-ամյա Վահե Կարապետյանը սովորում էր Երևանի պետական համալսարանում, աշխատում էր լրատվական ոլորտում։ 44-օրյա պատերազմի օրերին կամավոր մեկնել էր ռազմաճակատ, մասնակցել Մատաղիսի, ապա Շուշիի մարտերին, անմահացել նոյեմբերի 9-ին։ Մենք շատ լուրջ խոսակցություն ունեցանք մի օր, որ ասեց մամ, ասեց, ես մի եկա գնալու եմ, իմ ախպերները, ինձ փոքր տղաները զենքը ձեռքին հիմա առաջնագծում կռվելու են, ես մի օր հաստատ գնալու եմ։ Ու այդ մի օրը եղավ հոկտեմբերի 15-ը, Քաջատեղյակ էր, ռազմիդաշտում տեղի ունեցող բոլոր գործողություններով։ Այսինքն ինքը գիտեր ինչ է կատարվում այնտեղ, եւ երբ որ հասավ այն պահը, որ արդեն ինքը պետք է մեկներ, բնականաբար այդ ամեն ինչ արեց գիտակցաբար, իմանալով ուր է գնում եւ ինչի համար է գնում։ Վահեն Վահեն է, իսկ Վանը նոր կյանք է, նոր սկիզբ, շարունակում է Տիկին Անահիտը շեշտելով, կրտսեր որդու մեջ ավակին չի փնտրելու։ Վանը պետք է մեծանա ու դասերակվի նույն արժեքներով, շարունակելով ավակ եղբոր կիսատ թողածը։ Վանը մեծանալու է նույն սկզբունքներով, ինչ որ իր ընտանիքի երկու երեխաները, Վահես ու Մանես, ոչ մի տարբերություն չկա։ Լինելու է նույն հայրենասերը, լինելու է նույն ազնիվ, նույն ձգտող, նույն բարի, նույն մաքուր անձնավորությունը, եւ ամենակարևոր նպատակը ինքը պետք է հպարտանա ու վառ պահի Վահե անունը։ Հովհաննես Փարաջյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ,